Սիրելի հետևորդներս, բարի օր, ինչպես տեսնում եք, գիտեք, գտնվում ենք Երևանում և հանդիպել եմ իմ հետևորդուհի, իմ շատ սիրելի Սիլվային և քայլում ենք Երևանի գեղեցիկ տեսարժան վայրերով։ Այստեղ եկել ենք, Շարլ Ազնավուրի արձանն ենք նայում, որից հետո գնում ենք դեպի Օպերայի բակ, որտեղ հավեսով համերգ էր, այստեղ մեզ լավ ենք զգում, Ալեքսս երգում ա, երգում են «Գալիս ես, գալիս ես դու ինձ մոտ, գալիս ես, գալիս ես առավոտ», որից հետո լավ հավեսով ժամանակ ենք անցկացնում, նայում իրար, ուրախանում, զվարճանում, մեզ լավ զգում։ Երևանում ասեք, որ կյանքը իրոք ուրիշ ա, կյանքը իրոք ուրիշ գույներով է։ Այստեղ տեսնում եք, որ գտնվում ենք Ջազվեում, հենց Օպերայի բակում ա Ջազվեն, վայելում ենք անուշ սուրճը յուրահատուկ բուրմունքով և յուրահատուկ խմորեղենով, էկլերով, շատ-շատ համեղ էր ու շատ լավ էր։ Սիրելի հետևորդներս, ձեզ ասում եմ բարի կեսօր, ժամը 6-ն ա, գտնվում եմ Երևանում, մի հատ հիասքանչ, սիրուն, հաճելի հավես տեղ ենք եկել։ Այսօրվա իմ օպերատորը իմ ու ձեր շատ սիրելի տիկին Սիլվան ա, ով էր, որ մեզ հրավիրել ա այս հաճելի մթնոլորտով ժամանցի վայրը, որ կոչվում ա Գրիլյան։ Սիլվային արդեն ճանաչում եմ 2 տարի ու ավել, շատ գիտեք մանրամասները ոնց եմ ծանոթացել, մամայի վիրահատության օրն եմ ծանոթացել, մեր ժամադրության վայրը եղել ա հրապարակ, դեպի Աննա եկեղեցի, Սուրբ Աննա եկեղեցի, ու մեր շփումը հարատև շարունակվում ա, միշտ հուսամ կշարունակվի։ Երբ որ հանդիպեցի Սիլվայիս, ինձ ասավ՝ հեչ չեմ մոռանա, հիշում ես այդ օրը, որ ասիր իմ նեղ օրերին։ Ինքը տարիքով ինձանից մեծ ա, բայց հոգով շատ, շատ, շատ երիտասարդ ա, շնորհակալություն։ Ու ամեն Երևան գալուց, ոնց ասեմ, մինչև իրար չտեսնենք, այդ գալը գալ չի լինի։ Ու արտաքուսում եմ, բայց դարձել ենք հարազատ մարդիկ, դարձել ա իմ համար շատ, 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 շատ լավ մարդ ինքը։ Ես իրա տուն, ինքը իմ տուն, միշտ իրար նվերներ, այն մի մասսա կա է, որ ինձ ասում են՝ Անահիտ, բա դու հեչ մեկին նվեր չես տալիս, տալիս եմ, բայց ես իմ չափով, դիմացինս էլ իրա չափով, ես իմ սերն ու հարգանքն եմ բոլորիդ տալիս, բոլորիդ նվիրում մի սրտե, մաքուր սրտով։ Նվերներիցս ուզեցամ այ հենց սա առանձնացնել, մերսի, շնորհակալություն։ Ինքը ֆրանսիական պարֆյում, ինձ ասում ա, վստահ եմ, որ դուր ա գալու։ Եկեք իրար հետ բացենք։ Անունը ինքը տուփը էս Անունը չգիտեմ ինչ անունը։ Ինքը բնութագրվում ա վերխնի նոտի, իլանգ, իլանգ, բադյանոյ, ժասմին, բերգամոն, պերսիկ, ցվիտոկ գրուշի, լիլիա, մի խոսքով, հետաքրքիր հոտ պիտի ունենա, էլ չեմ համբերում։ Եկեք բացում եմ, բացում եմ, բացում եմ, բացում եմ, բացում եմ, բացում եմ։ Եկեք։ Ասում որ նուրբ, յուրահատուկ Պուդրայի ավելի, չէ՞։ ու շատ լավ բույր ունի։ Տարողությունը 50 մլն, Բույրն պարֆյում, հերթը գնաց նվերներից, եկեք այս մյուսն էլ բացեմ։ Ես նկատել եմ, որ սիրում է։ Եկեք բացենք։ Առաջին հայացքից ինչ եմ զգում, հապուկ, սիրուն, հաճելի։ Էլ չասեմ, թե ինչքան Սազում ա քեզ, Տիգրովին սազում ա։ Շնորհակալ եմ շատ։ Առողջ օգտագործես, Անա ջան։ Առողջ լինես, Անա ջան։ Առանձնապես համ քեզ օրհնի, համ էլ մեզ բոլորին։ Առողջ լինես, Անա ջան։